ոսուն սիրելի հյուրտատիտողներ, եթերում ազատ ճփումն է։ Ես առաջարկում եմ, քանի որ 2 ապրիլի է, հիմնականում սկսենք մեր շաբաթը դարձյալ համանահդրական փոփոխությունների հետ կապված թեմայով եւ ինչպեսի մեկնաբանություններ են հնչում առհասարակ։ Ես հասկանում եմ, որ դեր մինչև ներկայացնելը թե իրականում ինչ փոփոխությունների մասին է խոսքը, աղմկող գետ է այս ընթացքում, ինչի մասին է աղմկում, այս շատ ցանկանալով որպեսի քաղաքացիներն են ըմբռնում սա։ Իսկապես անձամբ չգիտեմ ինչ տեսակ փոփոխություններ են առաջարկելու մեզ, բայց ի մի բան parza այն խոսույթը որ այ հիմա այլ համանadrություն են փոխում, այս խոսույթը մերտունը քանդելու է հաստատ հասում ինչու որովհետեւ համանդրությունը փոխում էին նրանք ովքեր որ քաշարկով էին փոխում վստահ էին որ ինչքան ուզեն կխփեն իսկ համանդրությունը ներկայացվելու է համանդրություն ըստ ամենայնի ներկայացվելու է դրա բոլոր կողմերը հանրային քննարկումներ եւ քաղաքացինա որոշելու հանրակրեյի արդյունքները և որ ընտրությունները կգնան թափանցիկ կերպով հնարավորինս բարձր լեգիտիմությամբ սրա վրա պիտի որ ոչ ոք չկասկածի, որովհետև 18 թվականից հետո համենայն դեպս բոլոր տեսակ ընտրությունները հենց այդպես էլ իրականանում են։ Ինչ խնդիր կա։ Իմիջալից փորձում են հղումներ կատարել։ Բո, գիտեք Ադրբեջանի ճնշման տակ է։ Լավ։ Հա, իմիջալից էս վերջերս էլ էլ իմի Telegram-յան ալիքում հարցազրույցի հրավիրված, եկեք ես չեմ ուզում մահրամասան այդ հարցազրույցին անդրադառնալ, ովքեր դիտել-դիտել են, բայց մի շատ գրագետ անձնավորություն, դեսպան, չգիտեմ, ասեմ բարձր րանգի մեկը, ում տիտղոսը շատ երկար էր թվարկվում Ասում եմ, գիտեք ինչու եմ ասում, որ բանը այդպես է, որովհետև երբ որ 21 թվականին էս էս է, 22-ին էս էս է, եսում լավ, իսկ 19-ին 19 թվականին առաջարկվել էր արդեն փոփոխություններ կորոնավարակը մտավ հետևից, պատերազմ հետևից հայտնի իրադարձուն էր, պիտի վերադառնանք էլի այդ թեմային, թե ոչ թե այդպես պիտի թողնենք։ Ոայ ժամանակ ով էր ճնշում قام 2005-ին ովեր չնշում, 2015-ին ովեր չնշում։ Ոusmen այ հրճակագրին հակասումը։ Ոտանկ այսքան հրճակագրով 90 տվականին ընդունված Հայաստանի Հանրապետությունը անկախացել է եւ ճամանադրությունը պիտի այնպես լինի որ չա ուրեմն այստեղ մտաբսուրդ է էլ առաջում բայց այդ դեպքում 2005-ին քեր փոփոխության ընդարկում Ընդ որում շատ ցանկավոր փոփոխություն։ Կամ 2015-ին ինչ էր փոփոխության ընդարկում եւ ընդ որում դարձար շատ ցանկավոր փոփոխությունների։ Կամ քերթով։ Նախ մինյուտում ցանկանում ընթերցել ձեզ համար։ Ռոբերտ Քոչարյանի որդի, Լևոն Քոչարյանը միացել է համանահդրական բարեփոխումները ադրբեջանական պատվեր համարող։ Ձերկերը չօքին խփող ու բայաթի կանչող հայրենասերների բանակին ծակերտների մեջ հայրենասերը։ Նա 3 Հայաստանի Հանրապետության վարչապետի հանրային ռադիոյին թված, դու մի քանի օր առաջվա է, պիտի որը ըմբռնեմ։ Վարչապետի հանրային ռադիոյին թված հարցարձույցի հերթակումից հետո Telegram-յան իր ալիքը զարթարեց Հայաստանի Հանրապետության ասամանադրության վերաբերյալ Իլհամ Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններով քիչ գրելով մեր երկիրը ցավոք դե ֆակտո ռեկավարվում է, է բաքվից։ Մինչ նյութի նյութը ամբողջությամբ կարդալը, ես քանတգը մի հատ հասկանանք, հա։ Իսկ հանդիպումը կա փաստացի այնպեսի տպավորություն, որը հիմնվումա փաստերի վրա, որ հայկական անդիմություն կոչված ազգային ժողով ու ժողովում իսկապես կառավարվումա բաքվից։ Կարող եմ օրինակներով էլ ել ելնել գոնե 21 թվականից սկսած մինչ այսօր։ Բոլոր համանային միջադեպերից առաջ ծեր ինֆորմացիաները դրանց տարածումները զինվորին թիկունքից խփել է այստեղ քաղաքական անկայունություն, ներքաղաքական անկայունություն հնար հրելով ը ալիևի մեջբերումները Իմ կարծիքով Հայաստան-Դաշինքը դա այդեն դաշինքն է դաշինքնա, ազգային ժողովում, որ օրինակ երկրի վարչապետի անուն ազգանունը շատ ավելի թաճության բարտա հետում, քան Ադրբեջանի ղեկավարի անուն ազգանունը եւ ավելի հաճախ հա անվանում Ալիեվի անուն, ազ, անուն ազգանունը, հոլովում Ալիեվի անուն ազգանունը, քան վարչապետի անուն ազգանունը։ Ուստի մavelin կրկնում է ուղիղ ուղիղ կրկնում է Ալիևի խոսքերը ընդհոп միջև ադրբեջաներ են լեզվով անցել է գոլորդույլատրելի սահմանները եւ չգիտեմ ինչ աստիճան likelihood-նով պիտի օշտված լինի տվյալ քաղաքական ուժը որ պատերազմից 3.3 կես տարի անց ազգային ժողովում կրկնի Ալիևի արտահայտությունը ադրբեջաներեն լեզվով։ Երևի շարունակում են կարծել, որ այն ինչ որ տեղի ունենում Հայաստանում աշխարհում ոչ ոք չի տեսնում։ Ոնց որ ժամանակին իրենց ղարավարման ժամանակ իրենց թվում էր թե աշխարհը չի տեսնում թե ինչ են անում, աշխարհը չի հասկանում իրենք ինչ են անում եւ այլն։ Այ մենք շատ ենք, չէ՞ ասում։ 44 հորյա պատերազմին մեր զինվորները կրվում էին ոչ միայն Ադրբեջանի գանոնավոր բանակի հետ։ E migello seguite sizcho Ադրբեջանի բանակը բանակ ենք ասում մեր զինված ուժեր։ Սա է հետաքրքիր եբանա զինված ուժեր զինված ուժեր օրինակ արխայիդանա Պաղեստինցիները ունեն առածարակ զինված ուժեր ես չգիտեմ սա ես առաջարկում եմ քննարկման համար չասեմ չա հա լավա թե վատ բայց եկեքそれ վրա ուշադրություն դարձնենք Հայկական բանկին ասում են հայկական զինվարձ ուժեր, ադրբեջանական բանկին ասում են ադրբեջանական բանկ։ Բանկը հենց պետությանն է պատկանում, պետական բանկն է։ Զինվարձ ուժերը շատ կասկածելի բանա պառունակում իր մեջ, շատ վտանգավոր։ Առածրակ մենք մեր լեզվաբան պատцоղությունը պետքա սկսենք փոխել։ Ես հասկանում եմ, որ մի 30 տարի դրանից առաջ մի 70 տարի դրանից առաջ մի 700 տարի որքան կարողացել կոտրել են թե մեր, մեր մշակույթը, ավանդույթները, լեզուն, չգիտեմ, գիր ու գրականությունը ամեն, բայց մենք պիտի գնանք վերականգնելու ճանապարով։ Եթե կառուցում ենք Հայաստանի Հանրապետություն անվանող մ끄րող մեր բոլորի ստունը, ուրեմն պիտի գնանք այդ ճանապարով։ Հիմա 44 օրի այն ասում ենք մեր տղերքը կրվում են ադրբեջանական կանոնա կոր բանագիտը, նրանց օգնում է Թուրքիան միշտ գեներալից հետով, միշտ ռազմական գործիչներով եւ զենքով։ Նրանց օկնում էր Իսրայելը, նույնպես իր կառավարման համակարգերով, օթային եւ մի խոսքով ներկայացուցչական կազմով օկնում էր Պաղեստինը, եւ Պակիստանը օկնում էր օկնում էին Ահաբիքի ուժերը եւ այլն։ Եվ այս ամենի չի մեջ մեր ռազմավարական գործընկերը լուրը մինչև պիտի շուշինэл վերցնեին իմիջայլոց ռուսների ռուսական FSB-ի ներկայությամբ հետո նոր կանգնածն էին պատերազմով որովհետև ունեն ներքին պայմանավորվածություն ադրբեջանի հետ այսինքն ավելի շատ դաշնակից էր ադրբեջանին քան հայաստան։ Հիմա հարցը ստեղից առաջանում։ Իսկ ինչու էին այդքան ուժեր կոնսոլիդացել ադրբեջանի շուրջ եւ ինչու բացի հայ զինվորից Որիշ մեկը չեր ցանկանում կոսում կոնսոլիդանալ Արցախի ու Հայաստանի շուրջ։ Օրինակ, մեր ռազմավարական գործընկերը, ով կարող էր աջակցել ու չաջակցել, չա եթե ոչ ուղիղ կողնե ա պրիորի։ Մեուս իփշն հարաբետականներն են չես ո շատ ասում ենք աշխարի հետ այնպես հարաբերություններ ունեն ի սրա գլխին կտածնելով էին խոսում նրա եսim ինչեր էին խոսում ինչի՞ չեղավ դա այստեղ երկրի ռեկովալի ֆակտորը չէ ճիշտակարը երկրի ռեկովալին աշխարը շատ ավելի լավ է ընդունել ու հասկացելա որ երկիրը վերջապես ունի ռեկովալ քան դրան ցառա Այդ չղավ, որով հետև այդ տարիներով աշխատանքը տեղի չեր ունեցել։ Եվ մեկ, մենք ինքներս մեզ միայնակ էինք թողել այդ ամեն ինչի մեջ։ Մեր անվտանգային համակարգը կառուցելով մեկ երկրի հետ, ով ըստ իր պետական շահի կա կորոշեր, կամ կուզեր, կամ չեր ուզի։ Օրինակ այսօր ը՝ Ուկրաինային ո՞վ է ոկնում։ Գրեթե ողջ արևմուտքը, հավատացեք, չի կարող միայնակ Ամերիկան ոկնել։ Դա իր պետական շահին կը վնասի։ Պետք է ունենա ինքը ոկնելուց առաջ նույնպես պետք ունենա կոնսենսուսներ՝ մյուս երկրների հետ։ Ասում ավելին վերջերս համացանցում մի նյութ էր պատտվում, որտեղ ֆրանսիացի լրագրողը ասում էր, որ օրինակ Մակրոնի հետ հարցազրույցի ժամանակ Մակրոնն ասաց, ասում է, որ ես Արցախի հարցում Հայաստանի կողքին միայնակ եմ, միայնակ եմ։ Ի՞նչ կար այդ կոնսենսուսը։ Հետո ոչ մի չէ որ Շոլցը Գերմանիայի բանը հանդիպեց Ալիևին, չեմ, ինչ որ մի Ա, բանի շրջանակներում միջասկային ինչ որ բանի շրջանակներ ու ինքնն էլ հասկացավ ու ասաց, որ ես մարդա վտանգավոր մարդ է ու նոր ստացվեց աջակցություն, արդեն այս պարագայում ավելի ուղի գալինում, մյուսը, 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 ու ուղիղալինում։ Հետո յուսը, յուսը, յուսը ու այսօր ունենք դիտորդներ եվրոպական, որը չեմ ասում ամբողջական լավ գործիկ է, բայց նույնպես գործիկա, ով նույնպես զսպող դեր է կատարում։ Համանակցեն, ով պիտի զեկուցի։ Ու զեկուցում է։ Ու եթե լինի այ հիմա մենք տեսնում ենք, չէ՞, որ օրինակ մարտես, ոստոց չարացը, եթե լինի պատերազմ, գոնե կան պետություններ, ովքեր որ հնարավոր է մեզ աջակցեն այս դաշտը մենք պիտի ստեղծած լինենք վաղուց մենք միշտ ենք porcel bananal թե իանի աշխարը չի տեսնում մենք ո՞ն ո՞նց ենք խապում ինչ ենք անում արա մենք ամենը խելացին ենք մենք որտեղ են գննենք մեր անում ենք բանս բաներ ու տեսանք ինչ եղավ շառնակ ենք ամեն դեպքում Ալիևի և Լեզվից ու Բեղերից կարճած Հայ և Որդի Քոչարյաններն ու նրանց կողմից փաստացի ըկավարվող ազգային ժողովի համապատասխան խմբակցությունը արդեն առիթ ունեցել են գրելու ոչ միայն սնվում են ադրբեջանական քարոշցությամբ, այլև իրենց հայտարարություններով սնուցում են նույն այդ քարոշցուն՝ նախաճաշին, ճաշին և ընթրիկին, բարձր կալորիականությամբ տեղեկատվական fast food մատակարարելով Ալիևի Agitprom-ը Անտեսված ադրբեջանի աշխատակազմի քարոզչական կամ հատուկ բաժինն առանձնապես կարիք ունի իրեն նեղություն տալու դիտարկել ՀՀ տեղեկատվական ռեսուրսները հասկանալու համար թե ինչ քարոշական թեզեր կարելի է դնել ու խարխլել Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտի ադեկվատությունն ու ամենակարևորը ջախջախել ճաղ, հայ ժողովրդի տեղեկատվական դիմադրողականությունը միջազգ լոցը տեղեկատվական դեմադրողական մասին։ Մենք այս կողմից ցույլ ենք, որովհետև չենք հասկանում։ Ամենավտանգավոր բանը ճիմացությունն է։ Ամենավախենալուն։ Մարդը վախենում է ճիմացությունից, երբ որ մեկը գնում է կողքից բոյես արում, ինքը բանից չվա, ինքը ցայնից չվախենում, այլ վախենում է ճիմանալուց, թե ի՞նչն է որ բո արetzt, հասկանում եք։ Մարդը մեռնելուց վախենում է, որովհետև չգիտի դա ի՞նչ է նույնպես շալունակ։ Հիմա մեր մոտ տպավորությունա թե ոմ հարցնած կարծեմ այսօր ինֆորմացիան շատա։ Ասեմ, ոչինչ, ինֆորմացիան շատ չի։ Ճիշտ հակառակ, այսօր ինֆորմացիան շատ քիչա ու շատ դժվարա գտնել մաքուր ինֆորմացիան։ Ինչիա դժվար դա։ Որովհետև մաքուր ինֆորմացիա որպեսի ինչ-ինչ ույժերի կողմից Իրենց ձեռնտու չի որ քաղաքացին ունենա մաքուր ինֆորմացիա, ու որը պեսի դա չունենա, չէ որ ինֆորմացիան բացա բոլոր օգտուն, որը պեսի դա չունենա, ինքը այդտեղ լցնում է այլ ինֆորմացիաներ, շատ ածնում է fake ինֆորմացիաները, այսինքն եթե 1-ին 1 պիտի լինի, 1-ին 100 կարող է հասցնել հագից։ Հասկանու՞մ եք։ Ու այստեղ մարդը արդեն սկսում է տարակուսանքների մեջ ընկնել, որը մեքնա ճիշտ, որը չէ, այս իշքան ինֆորմացիա կա, իսկ ինֆորմացիան 1-ն է այդտեղ պետք է գտնել ու տեսնել դա որն է։ Որս մեր հարցյունը բնականաբար դրան սովոր չի եղել, կամ եւ երկրորդ տարբերակը։ Քանի որ մինչև 18 թվականը ամեն բան փակ է եղել, այդ ཐվում նաեւ դիվանագիտական կորպուսի աշխատանքները։ Ես խնդրում եմ, եթե բացեք 18 թվականից առաջ, նաեւ 20-25 տարիների ընթացքում մեր բանը արտակին գործերի նախարարությունը քանի անգամ է հանդես եկել ելույթով հանրության առջե։ Փակա եղել։ Մենք մինչև 18 թվականը չենք իմացել իրականում ի՞նչ է բանակցվում։ Կամ լսել ենք, բայց լսել ենք, որ ասում են, չգիտեմ, բանակցությունները մտել են փակ ուղի, բայց չեն կարևորել, որովհետև կողքից դրականն արկումները չեն եղել։ Ահա հասարակ միջև 18 թվականը ընտրությունները առանց դեբատների էլ հենց գնում էին։ Որովհետև սենց այ հետո, երբ որ ծացվեց 18-ից հետո, իմի շատ են, չի ասում, ինչ ասում են, ասում եք ձեր ժամանակ, այո, որովհետև մինչև 18-ը ձեր ժամանակների մասին ինֆորմացիա չի եղել արտաքին քաղաքականության, ռազմական բլոկի, յուսի-յուսի մասով չի եղել։ Փակեք բա որովհետև խափ ինչու են փակում, ինչու են գախտնի, պարոն, որովհետև տակը 1000 կեղտ կա։ Հիմի այդ 1000 կեղտը դուրս է եկել։ Հիմի մարդիկ ուզ, շի, շիվարած են մնացել։ Հիմի այնա ճիշտ ասում, այսքանըլ դուրսաբել կարող է ինձ ուզում է խափի, թե այնա ճիշտ ասում, որ ասումա չէ, մեկը ինքն ինփ է մեղավոր։ Ուստի դեռ թվում է թե ինֆորմացիան շատ է։ Ոչ, ընդամենը զանազան է լա պետք։ Եվ այհենց դրանով էլ աշխատում են մեր բալոյա հոկեբանական դաշտի վրա եւ կարողանում են ճշում գործադրել։ Եվ մենք արդեն ինչ որ ընկել ենք այս կողմեն կողմ։ Ես էլ օրինակը մի անգամ վերելեմ։ Տեսեք, դիգրան մեցին, եւ որ գերությունից թողեցին ու ինքը պիտի ըստ պայմանավորվածության դառնար հայոց արքա։ Դառնուց հետո ստիպված է լինում Պարթեստանին տարածքներ զիջել ու լուրջ տարածքները որբեսի կավանա ժամանակավոր խաղաղություն շահի հзորացնելու երկիրը Պատկերացրեք այդ բային ժողովուրդը դուրս գար ասեր այ հողաту ես ի՞նչ ես անում Ռադոդ քաշյոստ է դես մատ ու հեռացներ մենք երբևէ ունենալու ենք մեր պատմության մեջ շրջան, որտեղ եղելա ծովից ծով հայքը։ Ոչ չէինք ունենալու։ Չէինք ունենալու։ Որովհետեւ այս ժամանակը, երբ որ շահեց, կարողացավ արթարացնել իր գործերը, հետ բերեց այդ տարածքները ու բերեց։ Ես չեմ ասում մենք ինչ որ մի անգամ ինչ տարածքներ հետ կբերենք գամ ուր հետ կբերենք ինչպես չեմ ասում դա բայց մի բան պարզա պատմության այս փուլում Հայաստանի հանրապետությունը պիտի հզորանա իսկ կարող է հզորանալ միայն միայն ու միայն մտավոր ցար կարողություններ ունեցող քաղաքացու շնորհիվ եւ այն տափակ խոսակցությունները բիսետկային տարամաբանության շորժանակներում պիտի իսպար մարդը ինքը Իրանով ինչ որ մի բայ սաման դնի վերած դես վեր այս, այս այստեղից ENCOM-ը չեմ լսել որովհետեւ ինձ այստեղ մանիպուլացնում են ինչի թույլ տամ դա կաշդա թարմեր եթերում կշարունակենք դաթարից հետո վերադառնանք վերադառնանք եւ այսպես մի պարադոքսի ել էլի հանդիպում ենք։ Տեսեք, որովհետեւ մենք իմանանք ինչո՞ւ ինչպես ենք հзորանում, նախ պիտի ֆիքսենք ինչո՞ւ ով ենք, ինչ ունենք, ինչի շուրջ ենք աշխատում եւ այլն, չէ՞։ Պիտի նախ ֆիքսենք դա։ Օրինակ, եթե որ ուզում ես բիզնես ձեռնարկես, նախ պիտի ֆիքսես ինչ ունես, ինչքան ունես Ինսկանով ստեղելուն է ժամանակը իովել։ Ոննա դա։ Իմի։ Կնարդ։ Շատ կարևոր զանգեր միջանց։ Որոման, որ պես fix-սենք պիտի ասենք, սա Հայաստանի հանրապետությունն է։ Այս մմ-ից, այս մմ-ը, այս մմ-ից, այս մմ-ը։ Հայաստանի հանրապետության պետական լեզուն հայերենն է։ Պատմությունը Հայաստանի պատմությունն է։ Ա... Իմիջալից շատ են մանիպուլացնում, թե բա 100 տարվա թե կամ 30 տարվա պատմությունն է։ Ոչ, պատմության դիտանկյունը պիտի լինի պետականության մասին, ոչ թե պետություն չունենալու մասին, որ մենք հայ ժողովուրդ ենք։ բա... Դա էլ պիտի լինի։ Բայց պետ... We musta piti lini petutsyan masin piti yeri tasart serendi mech Hayastani patmutyunov dastsirakes Hayastani khagakatsi ov ir Hayastani patmutyun hianali giti u giti petutsyun inch a nshanakum u inchkan karevor a vor petutsyuna lini amur yev vorpesi lini amur inke piti lini orinapakh khagakatsi piti lini hetevogakan piti keri patasxanatvutyun yev piti lini naev ter Ոստո հանդիպում ենք ինչ որ արհեստական դեմոկրատիան։ Ու ասում են՝ չէ, այդպես չի։ Իսկ ինչպես է։ Պետք է լինի հայ ժողովուրդ, որի գլխին կա ամենաուժեղ տղամարդ, միակ տղամարդ, ով ոնց ուզի կարաքամի միջայլոց։ Մի, մի հետաքրքիր մեջբերում ունեմ վերջին ինֆորմացիաներից։ Անկերոցս ворթին, ով Զովելա 44 օրյա պատերազմին հանդեսանում է Արցախի հերոսը ֆագոտչիկ աղել, ով ժամկետային զինծառայող է եղել ու իր սխրանքների շնորհիվ ստացել է լեզեն անտիկոճու։ Մի խոսքով այս թայի համար հայրը իր իրեն պատկանող այգում մոտ 2000 մետր այգում ուզում ա մի անկյունի վրա փոքրիկ եկեղեցի կառուցի։ Եվ միջայլոց քանի որ worthin զովելա Ջաբրայելում Ջաբրայի եկեղեցու մոտիվներով։ Բարձվումա ճարտարապետը, եկեղեցու ճարտարապետը դեռ պիտի հաստատի, սա էս խնդիրները մի կողմ։ Քանի որ ծաղ մի կողմ դետալային հավատացեք այնքան բաներ լսեցի որ լավը չլսեի մեկ էլ հանքարտ շատ բարձրացած ճան սրփազաններից մեկը բոլորին հայտնի թույլ տվեք አራጀում անոնա չտալ ով պիտի գա ոշնի եկղեցին ոս մա չէ հետո ինչ լինի այդ այգին Եթե նվիրիտ նվիրատվություն կանես եկեղեցուն, թե ինձ, ասած մի բան ասում, այդ բaragայըم կարան կան կօգնեն։ Ոwidehat ինչոյ եկեղեցին խառնվել իրար։ Ու ինչոյ է ներկայիս իշխանություններին ճշնամի համարում, որովհետև ներկայիս իշխանությունները ասում են եկեք ֆիքսենք մեր պետության հողերը ո՞ննեմ։ Եվ եթե որևից է մի կազմակերպություն էլ թվում նաև եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին, որը նույնպես կազմակերպություն է, ով կրոնական ծառայություններնա մատուցում։ Օրինակ, հասարակական կազմակերպությունը կազմակերպություննա, ով վերա հանրային վերահսկողություն եւ իրազեկումա իրականացնում։ Իրենցը էտա։ Ոուսմա՞ չէ, այս օղերը եկեղեցունն են։ Աստղ ոտքս չտանեք։ Մեքաննեն պիտի հարկ մուծես։ Սսս նա թշնամին նայեք եկ, եկեղեցին կործանում են։ Ես չգիտեմ պետություն կառուցելու ճանապարհին ո՞ն պատկերացումով ինչը կկործանվի, բայց կներեք, մենք պետությունը պիտի ստեղծենք, առարենք, ամրապնդենք։ Եվ եթե եկեղեցուն հարմար կլինի այդտեղ ծառայություններ իրականացնել, թող իրականացնեն։ Եթե ոչ, ապա մեր շենգշինություններից, եկեղեցիներից թող դուրս գան։ Որենք այնքան էլ լավ չեն հասկացել տրամաբանությունը, ինչ ա նշանակում ամուր պետություն, որտեղ որ կարելի է նաև կրոնական մատուցարություններ մատուցել հավուր պատշաճի։ Ես չեմ հասկանում։ Եթե հիմա ցանկանամ մանրամասնել ասեմ, որ անպայման կդիտարկվի, որ ես իշխան ատելության խոսք եմ տարածում, եկեղեցու դեմ եմ խոսում եւ այլն։ Իսկ ես մեկնաբանությունների կարժանանամ։ Ու արժանացել եմ, արդա դա չի։ Մենք այս հարցերին ովքեր են պատասխանելու։ Լավ, ես եկեղեցու դեմ եմ, դուք էլ եկեղեցու կողմ եք։ Հələ պատասխան են տեսնենք, ինչի մասին է խոսքը։ Ինչո՞ւ միաբան չեք։ Ինչո՞ւ, ես վերջերս էլ բավականին ակտիվացել եկած եմ, ասեմ, հետաքրքիր է։ Ինչո՞ւ ժողովրդին այդքան չեք սիրում։ Պետության համար զոհված հերոսին։ Ինչո՞ւ այդքան չեք սիրում։ Պատարակներ եկածում, եթե ինքը Ձեր կապը աստուծ կեղծավոր է։ Ինչինչ աստված դա տեսնում է։ Հաստենք առաջ։ Դրա համար պետք է ընդհանմենը կարդալ ընդիմադիր մի քանի падգամավորի կամ գործի ցանցային գլարրում կամ հայտարարություն։ Ասենք, Լևոն Քոչարյանի, որը իր հոր ռևանշիստական ծրագիրն առաջ մղող սուբյեկտ է, աշակերտ գրռված է երկրում բարեփոխումների խաղաղության պայմանագրի տապալմանը կամ ասենք հանրապետական պատգամավոր Արցախի նախկին նախագահ Բակո Սահակյանի անվտանգային հարցերով խորհրդականը եւ կամ նախկին իշխանության քարոջական ծայլին լծված որևէ քաղաքագետ կամ վերլուծաբան որոնք իրենց փորձագիտական վերլուծությամբ կարող են հավատներ շնջել որոշակի զանգվածների նրանք բացային բանից որ կարող են քարոջական պատարթ նյութ մատակարարել ճշտամական ռոպոգանդայի համար այլև մեծ Էնթուզիազմով կարող են գեներացնել զիրաժավորել ճշնամական ագիտացիան։ Այս խարոշչական ահաբեկիշներին, եթե կուզեք Ալիևի կողմից փաստացի ըկաբարվող ֆիդայիներին, թվում է թե իրենց քոկամաշեսման օրակարտն առաջ մղում, վնասելով Նիկոլ Փաշինյանի ռեյտինգին։ Մինչդեռ իրականում աշխատում են Ալիևի համար, նրանց սինխրոնացված, երբեմնն էլ ավելի ժրաջյան, կան նրանցից կպահանջվեր։ Այնտեղ որ երբ Որտի Քոչարյանը կամ նրա հայրենասիրական երկերին զայնակցող որևէ սուբյեկտ աղաղակում է անկախության հրճակագրից, Արցախ Հայաստան վերամիավորումից, ցեղասպանությունից հրաժարվելու մասին, իրականում թվարկված իրողությունները չէ որ նրան հետաքրկում են, այլ այն, թե որքանով այդ իրողությունների շուրջ ծավալվող ցանկացած քննարկում հնարավոր կլինի ծառայեցնել Հայաստանի Հանրապետության ու իշխանությունը զավթելու իրենց ցևերուն գաղափարների Ո՞ս կարող է Լևոն Քոչարյանին օրինակ հետա քրկրել Հայաստանի Հանրապետության անկախությունը, երբ նրա հայրը, Պապան, Կասկածի տակա դնում, ուղի խոսկով, Կասկածի տակա դնում անկախությունը Հայաստանի Հարաբերության։ Ո՞ս կարող։ Չէ, գիտեք, կարող է բախտի բերումով կամ կյանքի բերումով Պապատը հանձնան, բայց պետք է որ Սամվել գործել կարթացած լինես։ Հրեժարվի։ Բայց ի ժալը գոնե մնանք դու նույնպես իսկապես անկախության ընդդատող ես, որ անգամ հորիցդ հրաժարվում ես, որ պետության անկախությունը դնում ա դնում ես հարցականի տակ։ Որնոր կարողանանք անընդհատ չասել, պապատ, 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 պապատ։ Մեզ էլ դա դուր չի գալիս։ Բայց քանի դու դեռ դու հանդիսանում ես նրա ворդեն, հոպարտությամբ կրում ես դա, ուրեմն պիտի, բայց Ձեր պիտի Պատասխանատվությունով պետք է գրի։ Նույնի ջայլոց մի քիչ քրիստանայությունից, իհարկե, որ հերույեք, ես այսպես էի մեջ берում, հա, ասում է հայրերի մեղքերը որդիներն են կավելու։ Ուժվականների սահմանադրություն կամ Դավ ժողովրդի ու պետության դեմ Կանոնը խոսք է բացվել համանահդրության փոփոխությունների մասին, Լևոն Քոչարյանին արժե հիշեցնել, թե ինչ հոգեցուց հայտարարություններ ու մեգնաբանություններ են արվում այն օրերին, երբ իր պապան էր որոշել Փոխել 1995-ին ընդունված համանadrությունը 2001 թվականին Հայաստանի անդամակցությունը Եվրոպայի խորհրդին առաջաշցություն առաջացրեց որոշակի փոփոխությունների ենթարկել համանadrությունը սակայն 2003 թվականի հանրակրվեի դրված համանadrական փոփոխությունների նախագիծը տապալվեց Այդ օրերին նկատենք, մասնավորապես ՀՀ-ն գուժեց իր իշխանության օրոք ընթոնված համանադրության փոփոխությունը դրսի ուժերի տելադրանքով է։ Իշխանությունը բարոյական իրավունքի mod դնալ համանադրությանը, իսկ համանադրության փոփոխությունները լավ պետության եւ ժողովրդի դեմ։ Այստեղ այդ ժամանակ նույն խոսույթը կար։ Իմիջայլոց դրսի դրս ասենք եթե խոսում ես որ իշխանությունները դրսի ուժերի ցելա դրանք օր լեգիտիմ իշխանություններն են դրսի ուժերի ցելա դրանք են ու դու արդեն հարցականի տակ ես դնում թո քո պետականությունը քո պետությունն առասրակ պետական ինստիտուտներդ անվտանգության ողջ խորուրդն խո անվտանգային համակարգը եւ այլն այ anti-madur ուժերը կարող են լինել արտաքին ուժերի ազդեցությամբ так որոնք որ այս կամ այն աշխարհում ընդունված ուժերի շահերն են առաջ տանում տվյալ երկրում այդ օրերի մամուլն էլ ահա այսպեսի վերնագրով նյութեր նվիրել Խոչարյանի նախաձեռնած համանադրական բարեփոխումներին համանադրությունը չբարեփոխվեց համանադրությունը մեռավ կեցե համանադրությունը անազատ անարթար անթափանց 2003-ի փետրվարի 19-ին նախագահական ընտրությունների ժամանակ կեղծիկներով ու լցոնումներով վերընտրված Քոչարյանը հիշեցնենք Համանացյա Փոփոխությունների Փաթեթը հանրակրթվել երդրել նույն թվականի մայիսի 25-ին Այս հանրակրթվեի մասին օրենքի համանահդրական փոփոխությունների ընդունման համար անհրաժեշտ էր քաղաքացիների ընդհանուր թվի 1/3-ը հավանությունը։ Մինչդեռ երկրում տիրող բարոյական և իշխանակցական նկատմամբ տոտալ անվստահությունը ստիպեցին ընտրողներին զանգվածաբար բոյկոտել հանրակրթվեն, որը փաստորեն տապալվեց։ Նախագահական ընտրությունները կեղծարարությամբ Միκέ գլուխ վերած Քոչարյանին քրկին նախագահ քարքած իշխանությունները հանրակվեն կեցելու ուղղությամբ լրացուցիչ ջանքեր չտափեցին այլապես այն նույնպես խորով մորով կարվեր նշենք որ 2003-ի փետտին այ ու էր ասել 559687 entrող ոչ 5521257 այն դեպքում երբ entrողների ընդհանուր տիվը 2.339.704 էր սակայն գրանցած եւ կավիարտերտիկ ստացած entrողների տիվը ըստորագրյալ կազումվեց, կազմեց 1.215.908 մարդ։ Նշենք, որ Քոչարյանն այդ օրերին մեղադրվում էր դրսի ուժերի պատվերը կատարելու մեջ։ Արդեն 2005-ի նոեմբերի 27-ին հանրակվելի դրվեց ազմանադրական փոփոխությունների բարեփոխված փաթեթը։ Անդիմությունը սկսեց տոտալ հակակարողությունը։ Իսկեր բարձունքներն արդեն པարզ են, այն որակեց ընտրակեղծարարության գծով ռեկորդային հանրակվե փնդելով որ քվյարկությունը առնվազն 1 միլիոն զայնով կեղծվել է։ Լևոն Քոչարյան։ Այդ ինչ է կեղծում։ Այդ ինչ ճնշումներ կա այն ձեր վրա, որ հարկադրված մոտ 1 միլիոն քվյաթերտի կեղծելով սահմանադրությունը էիք սեղծում։ Անտողների թիվն այս տարի նշենք 2.317.462 էր։ მარտեն մի 100000 հոկի գախտ արտագախտել են երկու տարվա մեջ գրանցված եւ քවියատերտիկ ստացած ընդրողների թիվը ըստորագրությունների 1.514.307 այյո հասասների թիվը 1.411.711 իսկ ոչ հասասների թիվը 82018 Իդեա 2005-ի հարակվեի նախընտած շրջանում ձևավորված ոչ շտաբը, որի մասին հայտարարեց Ընդդիմադիր արթարություն դաշինքը, ՀՀԿ, ԱԺՄ, Սիմ, ՀՏԿ, ԱԺԴԿ, ԱԺԿ, Հարաբետություն համակարքող ԱԺ, падգամավոր Վիկտոր Դալակյան։ Հայտարարություն տարածած, որ մասնավորապես ասվում էր, ոչ ասելով այսպես կոչված համանadrական փոփոխությունների դուք ոչ էիք ասում այն վարչախմբին, որը պատասխանատու է 99 թվականի հոկտեմբերի 27-ին կազմակերպված քաղաքական ահաբեկչության համար, կեղծել է 98 եւ 2003 թվականի նախագահական եւ 2003 թվականի խորհրդարանական ընտրությունների արդյունքները։ 2004 թվականի ապրիլի 13-ին խաղաղ ժողովրդի նկատմամբ իրականացրել է վայրագություններ, ցորելա ոչ է դարձել հանգվածային բռնությունները եւ մարդու իրավունքների ոտնահարումը իմիջայլոց ամենայն ճշմարտությամբ ասում էին սա։ Բայց, չգիտես ինչի 82.000 մարդ ագնում ոչ ասում։ Որվականների հանրակրվե որակումը ստացած այս խայտառակ միջոցառմանը համարժեք գնահատական տվեց նաեւ միջազգային կառույցների կողմից։ Աշխարը ասելա պապա թե ինչ վատա հանրակրե վերականացրել այսինքն լեգիտիմության խնդիրը առաջացավ Պապա Հայաստանի Հանրապետության ճանաչման դրությամբ աշխարհը չի ուզեցել էl կոծպվի իմի կարթամ ինչ են ասել ծայրայղ ցածը մասնակցությունը քվեարկությանը չի համ պատասխանել ընտրական հանձնաժողովների կողմից հրապակված բարձր ցուցանիշներին լծոնումներ լծոնումների մասին է խոսքը Մասնավորապես ասված է ԵԽԽՎ եվ, եւ եվ, Եվրոպայի Տեղական Դիտորդական եւ Տարածքային Իշխանությունների Կոնգրեսիի պատ, պատվիրակության համատեղ հայտարարության մեջ։ Այս սրա համար Հայաստանին գործ ընկեր չեն համարել։ Ե, Որպես պետությունս դիջել վերաբերվել։ 2005-ին մայր օրենքը փոխում էին, որ Մեգրին հանձնեն։ Իդեփ Քոչարյանի մոտ Արդգոս նախարար աշխատող Վարդանոս Կանյանը 2005-ի հանարակվեց օրեր առաջ ԵՓՀ-ում հատուկ ելույթեր ել ունեցել համանահդրական բարեփոխումներ թեմայով եւ խմբավորելով ու իշխանության ուղված մի շարք մեղադրանքներ հատար հantad պատասխանել էր դրանց։ Նկատենք, որ իշխանությունը մեղադրվում էր ոչ միայն մայր օրենքը փոխելու միջոցով Քոչարյանին երրորդ անգամ նախագահ դարրալու հնարավորություն տալու մեջ, այլ նաեւ սոմանների փոփոխության տարածք զիջումների, մասնավորապես մեղրին հանձնելու համար լեգիտիմ հիմքեր ստեղծելու մեջ։ Անդրադառնալով մասնավորապես սամաների փոփոխման մասին մեգադրանքին Օսկանյանը ծորեր տվել։ Այս հարցում նման շահարկումների շա, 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 չիի սпасում, թեիper սամանադական փոփոխությունները ընդհատում են մեր տարածքների զիջում։ Սա անհայտություն է, իրականում ես որևէ որև վտանգ չի սպառնում։ Պետական սահմանի փոփոխություն կարող է կատարվել միայն միջազգային պայմանագրով, որը անպայմանորեն ենթակա են է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի վավերացմանը։ Օրինակ, ներկայումս մենք Վրաստանի հետ տեսնում ենք համանացատման եւ համագեցման աշխատանքներ, որը արվում են միջազգային ընդհանցակարգով։ Բանակցությունների վարում, պայմանագրերի ստորագրում դրա ուժի մեջ մտնելու համար ազգային ժողովի կողմից պարտադիր վավերացում վաղը մեր մյուս հարևաների հետ պետք է անենք նույն բանը բացի այդ ցամաների փոփոխություն ասելով անմիջապես հաշվում ենք տարածքների կո, կորուստ շահարկում մեղրին կամ այլն որն ուղակի ամبارոյական է իթե պոսկանյանն ասել էր նաև ճամանադրական բարեփոխումներին պետք է նայել որպես բնական երևույթի քանզի ճամանադրությունը ինքը կենթանի եւ հարա փոփոխ օրգանիզմ է յենթակա բնական փոփոխությունների եւ նշել որ օրինակ ԱՄՆ-յում համանացույցը փոխվել է 27 անգամ Գերմանիայում 1949-ից իվեր 27 անգամ Իտալիայում 11 անգամ Ֆրանսիայում 13 Ավստրիայում 12 Սլովակիայում 92-ից ի վեր 3 անգամ Վրաստանում 5 անգամ Ադրբեջանում 2002 թվականին այն ընտարկվել է հիմնարար փոփոխությունների ինչպես տեսնում եք արհասարակ երկրների համանացություններն ապրում են դինամիկ զարգացման մշտական եւ տևական ընթաց եւ այդ իմաստով մենք հետ ենք մնում նույնիսկ մեր տարածաշրջանում ասել էր Արտգորց Նախարարը նախքին Օսկանյանը երբ այժմ հետեւում է ընթացող քննարկումներին Եվ մայր օրենքը փոխելու բնական յերևույթը ադրբեջանական պատվեր որակողներին։ Դեստես ինչ անուն է տալիս ամբարոյականություն, թե ավելի զիլ բնորոշում է մտքին գալիս։ Ձերն եզրեմ։ Եթե հա ժամը մտեցավ իր ավարտին, բայց այս թեմայով դեռ քաշանակ ենք մեր շփումները։ Կանձպենք վաղը եթե ռադիոազատ շփումներ ցտեսցուց